Կյանքի լուսանցքում մնացած մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարևձստուք միացել եք երկրի գլխավոր թոք շոուին և դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Գանե Ղուկասյանի և Մխիթար Խաչատրյանի ամուսնությունը որքան պատահական ստացվեց, այդքան պատահական էլ ավարտվեց։ Իսկ սկզբան է դատապարտված փեսային դեմ լինելով Գանեի հայրը չցանկացավ աղջկան կնության տալ Մխիթարին։ Մեծ սերը հաղթանակ տարավ, բայց ոչ բարոյական։ Ամուսնությունից կարճ ժամանակ անց Գանեն Մխիթարի վարտիկի գրպանում սիրային նամակ գտավ ու հենց այստեղ սկսվեց միմյանց հանդեպ անվստահությունն ու խոսքերով ապտակները։ Շեքսպիրյան ոգին, որտեգրած այս պատմության հերոսների միջև ավելի ժամանակակից միջոցներով կապը դեռևս պահպանվում է, բայց այն դրական ազդեցություն չի թողնում նրանց սեփական երեխաներից և ոչ մեկի վրա։ Այն, ինչ չկարողացան ասել միմյանց ամուսնական տարիների ընթացքում, փորձում են պարզաբանել այսօր երկրի գլխավոր թոք շոուի տաղավարում։ Խոսքով ապտակներ, կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես մեր հյուրն այստեղ է, դիմավորում ենք տիկին Գանե Ղուկասյանին։ Բարի երեկո, տիկին Գանե, և այսպես արդեն մեծ կյանք, դուք կյանքի կես եք փնտրում, և կյանքին Մխիթարողը դառնում է Մխիթարը։ Ո՞վ էր ձեր ամուսինը, ո՞վ դարավ։ Պատահական ամուսնացել եմ Մխիթարի հետ։ Ոնց, ինչ նշանակում պատահական։ Պատահական հանդիպելով։ Որտեղ։ Գնացել էի անձնագիրս հանելու համար, որ գնայի այդ արդերկիր եղբորս մոտ։ Ահա։ Այդտեղ հանդիպելով նրան ասեց, որ ամուսնանանք, ասեցի ոչ, ինձ ծնողներ ունեմ, կարակ ծնողներիս հետ խոսեք։ Իսկ եղբայրը որտեղ է։ Ռուսաստանում։ Հա, դուք մի քույր, մի եղբայր եք։ Այո։ Ահա, ուզում էիք տեղափոխվել։ Ուզում էի գնալ իրենց մոտ, որպեսզի։ Բայց Մխիթարը պլանները շեղեց, թողնելով ձեզ Հայաստանում և կնության առնելով։ Եկավ ծնողներիս մոտ, հայրիկիս հետ խոսելով, հայրս ասեց, դուք ինչ արհեստ ունեք։ Ասեց, որ ես փայտի գործ եմ անում։ Ասեց, հետո նախկինում ինչ եք աշխատել, ասեց, նստել եմ, դատվել եմ կռիվների համար, ասեց, ինչ կռիվներ եք արել, ասեց, պատահական շարի մեջ եմ ընկել։ Հայրս ասեց, եթե պատահական ընկել եք, նորից կընկնեք, ես չեմ թույլ տա իմ աղջիկը, որ ամուսնանա դատապարտյալի հետ։ Պատահականություն է։ Չհավատաց հայրս։ Այդտենց հայրիկի սխափելով, ես ինքս ասեցի, գուցե եւ մարդա փոխվի, այլ չդատապարտվի։ Ամուսնացանք։ Դա միակ թերություններ Խիթարի կյանքում դատապարտված լինելը, ինչպես այսինքն թերություն ձեր հայրիկի համար։ Հայրիկիս համար թերություններ գյուղում էլ իրան թերություններ ունեին, չէին թողում, որ ամուսնանայի, բայց ասեցի, գուցե մարդա փոխվի, կյանքում ամեն ինչ էլ սպասելիա փոխվում է։ Իսկ առաջին ընտանիքը Մխիթարի ինչու էր քանդվել։ Չէ՞ որ դուք նրա երկրորդ կինն եմ եղել, առաջին կինն էլ նորից նույն դատապարտվելա, կինը հրաժարվելա իրանից, աշխատելով վայենի սվյազի հրամանատար աշխատել։ Ես չէի հավատում, որ ինքը գուցե լավ մարդ լինի։ Բայց ոչ միայն ձեր հայրն էր դեմ, այլ նաև մայրն էլ էր դեմ ձեր ամուսնությանը Մխիթարի հետ։ Ինչու՞, մայրը ինչ հիմնավորումներ ուներ, ինչ ուներ խանգարում նրան։ Անբախտանայի, ասում էր, որ կալանավորա նորից նույնը կկրկնվի, չի փոխվելու մարդու կյանքում, բայց ես չէի հավատում, ասի գուցե մարդը նորից եմ կրկնում, որ կփոխվի, բայց ոչ, չփոխվեց։ Չփոխվեց և դարձավ ձեր կյանքը մի ամբողջ մղձավանց, ինչպես դուք եք դուք նկարագրում։ Դժոխք, դժոխք էր ինձ համար, 9 ամսեկան էր երեխաս, բռնվեց, այնտեղից զանգահարում էր, որ դու պտի ինձ այցի գաս, ասում է, ինչով գամ, գնա ես ինչ մարդուց փող խնդրի, են ինչ մարդուց փող խնդրի, խափելով ես ասում էի, ոնց կարամ գնամ, խափեմ, որ ինձ փողտա։ Դուք անընդհատ այդ ձեր պատմությունները, ձեր համատեղ կյանքը Մխիթարի հետ պատմելով, անընդհատ մի արտահայտություն էիք օգտագործում, որ մեր այսօրվա վերնագիրն է, խոսքերով ապտակներ։ Ինչ է նշանակում դա, դուք կարող եք բացատրել մեզ։ Խոսքերով ապտակներ, որովհետև նա ինձ չէր ծեծում, ձեռք չէր բարձրացնում, բայց ամենավերջին բառերով ինձ հարվածում էր այդ խոսքերը,
ավելի լավ է ինձ խփեին, քանց այդ խոսքերն ինձ օգտագործեն։ Դա պարբերաբար էր եւ կարծես սիրային լավագույն խոստովանությունները հենց այդ ապագորգոր ճակերտների մեջ բարերով են, հա, եղել։ Ճակերտների մեջ ամեն ինչ չեմ կարող ասել, ինչ բարեր էր։ Չէ, շնորհակալ եմ, մի ասեք, որտեղ ես մոտապես ենթադրում եմ ինչ բարեր են, եկեք ձերծ մնանք այսօր հայոյակներից։ Դա ձեր բնականոն լեքսիկոններ ձեր ամուսնու համար։ Բնական էր։ Բնական էր։ Չկար օրինակ իմու ձեր խոսակցության նման խոսակցություններ ձեր ընտանիքում։ Մեկ-մեկ լինում էր։ Մեկ-մեկ իրան ոնց որ գժի տղեր դնում, անթատ ձև էր թափում։ Նորից կրկնվում էր, ասում էի, ասում էի, կարողա գուցե կյանքումդ ինչ որ մեկը կա, որ դու մեզ հայհոյում ես, ասում էր, ոչ չկա։ Ոչ չկա։ Չէի բանանում։ Բայց կար։ Չեմ բանանում, որ կար թե չկար, բայց հայհոյում էր միշտ չէր ուզում ասի, որ կա թե չ, բան։ Բայց կալանավորվեց, հետևից գնում գալիս էինք։ Կալանավայրում նաև այցի գնալուց հերթական անգամ դուք հղիացաք եւս մեկ անգամ ծնվեց երկրորդ երեխան։ Երկրորդ երեխան։ Ծնվեց, հետո դուրս գալուց հետո սպասեցին, որ չէի մտածում դրա մասին, որ եթե ամուսինը կալանավայրում է, մի երեխային դժվարությամբ է։ Ես չէի ուզում, որ դժվար պահեմ, չէի ուզում, որ որ պահեի, չէի սիրում որբը։ Ես սիրում էի, որ միշտ հայրիկով, մայրիկով մեծանա երեխաները, որովհետև ես տենում էի որբերին, ես չէի ցանկանա, որ իմ երեխան է որբ մեծանա, բայց ահա որ վիճակ ստեղծվեց, որ մի երեխայի տեղը երկու երեխա որբացրեցի։ Կալանավայրում որքան մնաց։ Կալանավայրում մնացելա տարուկես, առաջի անգամ որ նստեց, դուրս եկավ 3 ամիս անց նորից սիրուհի պահեց։ Նորից սիրուհի։ Այսինքն միջև կալանավայրում հայտնվելն էր կար սիրուհի։ Այդ վաղ չգիտեի, բայց կռվել էր իր հորողբոր հետ, հորողբերներ բողոքել, որպեսզի ինքը կալանավորվի։ Պատահական իրիգուն էր, ժամի 1 կլներ ուշ երեկոյան, տղայիս էի քնածնում, փոքր էր։ Եկավ տուն, համբուրեց տղայիս այդը, ասեց, ես ձեզ էլ չեմ տենալու, ես գնում եմ։ Նստեցի, լացեցի, ասեցի, դու ուր ես գնում։ Ասա, մենք էլ գանք ու հետ, ասեց, այնտեղն եմ գնում, որ ձեր տեղը չի։ Այդ որ տեղ էր։ Կալանավայրը։ Հա, կրկին։ Այդ առաջի անգամ, որ գնաց։ Սիրուհին ով էր նրա, ով էր հայտնվել նրա կյանքում։ Քրիստինե Քալանթարյան, իրար թայ էինք։ Միշտ ասում էր, խիչ ես ինձ հետ շփվում, գյուղում չէին թողում։ Քրիստինեն։ Այո։ Քրիստինեն էր խնդրում ձեզ շփվել հետ։ Հա, որ շփվեք իրար հետ։ Ամուսինս էր գնում գալի իր այստուն, ամուսինս ասում էր գնանք իրար հետ, որ ինչ չասեն դու իրան հետ ես, բայց անենց էր անում, որ ես գնայի իրա բացերը փագեի, որ չկարանային ժողովրդը ասեն, որ հետնա, ես հետն եմ գնում, ոտենց բան չկա։ Քրիստինան ամուսնացած էր։ Ամուսնացածը ուներ 1 երեխա։ Գնալով գալով, ես չէի գնում։ Մեկ-մեկ գնում էի, որպեսզի ասենք ամուսնուս պատիվը պահեի, չէի իմանում։ Գնում էիք ամուսնու պատիվը պահել։ Պատիվը պահելու, որ ինքը այդ քայլը չի դիմում։ Ո՞նց չի դիմում։ Նրա սիրուհին չէր Քրիստինան։ Սիրուհին էր, չէի ազգում, որ սիրուհին է։ Բա ո՞նց զգացիք։ Պատահական, ես շորերը լվանալուս նամակ եմ գտնում գրպանից, որ դու ասում ես, որ ես Գայանեին չեմ սիրում, քեզ եմ սիրում, ես հղի եմ։ Կանչեցի տեքրերիս, 5 հատ տեքր ունեի, 2 տալ։ Ասցի եկեք տեսեք ինչա։ Տալը զղջը ասեց, այտենց բան չի լինի։ Ինքը մենակ քեզ ա սիրում, ասի նայի կարթա։ Ասեց, այտենց բան չկա, ասցի լավ։ Ես նամակը վերցնելով գնացի Քրիստինեին տուն։ Խնդրեցի, որ Քրիստինեն 2 բառով ինձ թղթի վրա գրեր, որպես ես համոզվեի իրոք։ Ինչ էի խնդրել։ Ձեռագիրն եք, հա, ուզեցել Քրիստինեին տուն։ Ինչ նախադասություն եք քնցել, որ Քրիստոսը։ Ասեցի ձերքս ցավում է, խնդրում եմ գրես, որ հայրիկս ինձ համար փող ուղարկի, որ գնամ այցի իրեն։ Հետաքրքիր Էլքյուր Պուարոին բնորոշ կարծես պահված մեր հերոսու կողմից։ Փոքրիկ դատայից հետո վերադառնում ենք եւ այս պատմության ել ավելի հետաքրքիր մանրամասներին առադառնում, հեռու չգնաք։ Կիսաբաց լուսամուտներից ներս քո կյանքն է, քո խնդիրները, քո վախերն ու երազանքները։
կիսվիր մեզ հետ։ Մենք պատրաստ ենք լսել քեզ, պատրաստ ենք օգնել, դու մենակ չես։ Իսկ բոլոր նրանք, որ ցանկանում են ապրել բաց աչքերով, ցանկանում են ճակատագրերի բախման ականատեսը լինել, հրավիրում ենք մասնակցել երկրի թիվ մեկ թոք շոուի նկարահանումներին, ուր կկիսվեք ձեր հույզերով, կճանաչեք մեր հերոսներին և միշտ կիմանաք ավելին, քան մյուսները։ Զանգահարիր և գրանցվիր։ Խոսքերով ապտակներ կիսաբաց լուսամուտներից ներս, այսօր մեզ մոտ Թեժ է շնորհակալություն, որ ընտրել եք երկրի գլխավոր թոքշոուն։ Եվ այսպես ես ուզում եմ հրավիրել նաև այստեղ ձեր մորը, ով ձեզ չեր թողնում ամուսնանալ, տիկին Ամալիա Մելոյանն է գալիս երկրի գլխավոր թոքշոուի տաղավար։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, ինչու էիք դեմ, որպեսզի ձեր աղջիկն ամուսնանա Մխիթարի հետ։ Որտեվ ես չեմ իմացել կենսագրությունը, թե ինձ ձեր տղամարդալ է, դրամալ չեմ ուզի։ Այն ամեն ինչը հաստատվեց ձեր կասկածները, որ նա ուղվել չէր կարող, որ սա նրա երկրորդ ընտանիքներ, այդ խոսքերով ապտակներն ու ամենա ամբարող խոսքերը, որոնք պարբերաբար հնչում էին ձեր դստեր հասցեին։ Ձեր ականջին հասել են, աղջիկն ասում էր, թե ինչ վիճակի էր ընտանիքում։ Ես որովհետև մանկատան աղջիկ եմ էլ է, պատերազմ մի ժամանակ իմ հերն մեզ գնացել չեն եկը, ես դժվարությունով իրան պահել եմ, կուզեմ ասաց ենում, ես չէի ուզում այդ տղամարդը, որ իրան առներ, ես որ առել էր, կուզեմ ասաց ենում, երկու հատ երեխեմ վաստակ էր, բռնված, անընդհատ տարին 12 ամիս, ես իմ թոշակը ստացել եմ, ես իրանցը պահել եմ, ես ինձ պահեի, թե իրանց պահեի, ամուսին սել, ոնց որ ստատես տունը պաժար ընկավ, ամեն չոպ… Ամուսնությունից հետո… Ձեր աղջիկը մինչև երեխաներ ունենալը մի անգամ փախնում է ամուսնուց և գալիս ձեր տուն։ Գալիս է մեր տունը, ես պահել եմ, հացել եմ, թխե տարել եմ, դեղ իրան տվել եմ, երեխեքին պահի, ես կամ հացել եմ, ձերս տվել եմ, ասել եմ կարնիտա։ Ինչու հետ ուղարկեցիք աղջկան։ Ինչու հետ ուղարկեցիք աղջկան։ Ինքն է ուզել, ինքն է գնացել։ Եթե ամեն ինչ վատ էր, նա փախել էր ամուսնուց, ինչի հետ գնաց այդ դեպքում։ Դե ասաբ յան կարողա լավ լինի։ Իրա հետ լավ ենք։ Այդ ինչքան ժամանակ անցավ, որ կաղեր լավ լինել։ Համայա մի տարի անցավ, թե ինչքան ժամանակ էլա, վերին որուս նստավ էտ տղեն։ Ես իշտ նցա չեմ ուզեց է, իրա երեսն էլ նայմ, այմ մինչև ես ուզեցել, ես չեմ ուզեց է, որ անուն էլ տամ։ Ես պախտաստածկային եմ էլ է, ոնց ոս լասեց, երկրորդ ամուսին եմ ունեց է, իմ ամուսին շատ լավ տղա էր։ Այդ թող ասի, ինչքան լավ տղամարդ էր, իրան էլ լավ պահելա, ուզածիտպես, ոնց որ ստատպես երեխեքն են, բլամ չեն ուզում միան հոր երեսը տեսնեն, այն ես երեխեքիմ, որ 10 տարեկան երեխայա։ Լավ, ինչ տեղի ունեցավ քո կյանքում, որ դու որոշեցիր, որ վերջ այլևս պետք չի դիմանալ, պետք չի գնալ մայրիկի տուն, երազել ու հասկանալ, որ հետ գալով կարող ես փրկել իրավիճակը, ինչու գնացիր ու չվերադարձար, ինչից հետ։ Ես գնալով այնտեղ ասեցի կփոխվի կյանքում, բայց որ չփոխվես չէի ուզում նորից, եմ կրկնում, որ որբանար իմ երեխաները, տեսա, որ արդեն ահավիճակը, չէի կարողանում, փարոսը ստանում էր, խմիչքի էր տալիս, ամեն ինչ ուղարկում էր ինձ ձեր խանութ ուղարկում, որ ապրանք էի գնում, որ բերեինք ուտելու, փարոսը խանութի աշխատողին խնդրում էի, ասում, որ ես կվճարեմ, կստանամ փողը, կվճարեմ, բայց վճարելու վախտը գալիս էր, ստանում էր, խմիչքի էր տալի, խանութի աշխատողը գալիս էր, ասում, դու խապեցիր, էլ ես քեզ ոչ մի բան չեմ տա։ Գանե, ինչ արձագանք գտավ ձեր այն դետեկտիվական պատմությունը, որ դուք ստուգում էիք ձեռագրերը և փորձում գտնել սիրուհուն։ Հաստատվեց, որ Քրիստինայի ձեռագիրը գրելուց հետո ես փորձեցի և համոզվեցի, որ իրան ձեռագիրն է։ Իր գրածը նորից դրեցի դեմը, ասցի, դու չես համաչում, իրար հետ շփվել ենք, եթե մի տան մի հաց ենք կտրել իրար հետ կերել, դու խես ինձ դավաճանում, ասեց ես չեմ արել, ասցի դե համոզվի, քո ձեռագիրն այս, էլ չկարած, որ զղջի, ասեց այո, տենց բանկը։ Իսկ Քրիստինան ինչ ասեց, Քրիստինայի ամուսինն ի վերջո ինչ արձագանք տվեց։ Ամուսինը ոչ մի բան չասեց, ամուսինը իր համար ականջները կախ, ոնց կինն ասում էր, նենց էլ լսում էր, կինը ուղարկում էր, խոզեր,
բան պահելու ինքն իր հետ։ Իվակյան, ձեր ամուսինը Կալանավայրում եղել է հերթական անգամ, հենց Քրիստինայի ամուսնուն ծեծելու համար։ Ծեծելա, այո։ Եթե ականջները կախ լսում էր կնոջը, բայց այդ ինչի՞ մխիթարը հասավու յալլահա։ Մխիթարը իրենց տանն է լինում, ես մայրիկիս տուն եմ գնացած լինում երեխայիս հետ։ Գնում անդե հարբած վիճակով քնածա լինում։ Մա ամուսինը գալիս ասում է իմ տանն ինչ գործ ունի այս տղամարդը։ Ձենա տալի ասում է մխիթար, քնիցդ արթնացի։ Տես ինձ խփում է։ Դու ինձ սիրում ես, դու իմ ամուսինը ես, դու մխիթարն էլ հելնում է պատարակաղով թե դանակով խփում է։ Ամուսնու երեխաների հանդեպ հայրական ինստինկտն ինչ կերպ էր։ Սիրում էր երեխաների, ինչ էր սիրում, մեկ էր նրան։ Մեկ սիրում էր, մեկ հարվածում էր։ Լիովին այդպես բան չէ, ուշադրությունը երեխաների մեջ չէր։ Ուշադրությունը ծնված էր։ Երեխաներին եթե այդքան էլ ուշադրություն չէր դարձնում, ձեզ միանշանակ ուշադրություն դարձնում էր, այնքան որ նույնիսկ հասցնում էր ձեզ էլ դավաճանության մեջ կասկածել։ Իմ տեքրը գալիս էր ինձ օգնելու, փայտջարդելու։ Այդ 5 տեքրերից մեկը։ Այո։ Բոլորն է գալիս էին ինձ սիրում ու հարգում էին։ Գալի գնում էին, որպես ինձ օգնեն, ես փայտ էի ջարդում, պատահական աչքիս խփեցի փեդով, իմ տեքրն ասեց, «Խի ես դու փեդ ջարդում, մենք կանք, քո կողքին ենք»։ Ասեցի, «Դե որ իմ կողքին եք, եկեք փեդը ջարդեցեք»։ Գալիս էր փեդը ջարդում, ես ուշ անտարի մոտ էի ապրում, վախենում էի շնագայլերից, գայլերից, վախենում էի։ Տեքրս եկավ իմ մոտ, ասեց, «Ես կմնամ երեխեքի հետ, որպեսզի չվախենաս»։ Վերջնական փախնելուց հա, տարօրինակ է։ Վերջնական կասկածից հետո տեղափոխվում եք մայրական, հայրական բնակարան և այնտեղից որոշում ճանապարհ ընկնել դեպի մայրաքաղաք։ Ինչու եք դուրս գալիս հայրական տնից, ինչը ձեզ այնտեղ դուր չէր գալիս, ինչն էր ձեզ խանգարում։ Հայրս գիտակցությունը կորցնելով, տունը հրդեհվելուց հետո, իմ պատճառով նեղվելուց, գիտակցությունը կորցնելով դուրս է գալիս տանից և այլևս չի վերադառնում։ Ձեր պատճառով նկատի ունեք այս ամբողջ իրարանցումը ձեր շուտ։ Իմ բանով նեղվելով։ Եղբայրս զանգահարեց, ասեց, որ դու ես մեղավոր, որ իմ հայրը դուրս է եկել և այլևս չի վերադարձել։ Եվ ոչ այսօր ձեր հոր մասին որևէ տեղեկություն չունեք։ Ոչ մի տեղեկություն։ Քանի տարի է անցել։ 8 տարի արդեն։ 8 տարի է, չգիտեք, տանից վեր դուրս է եկել ու եւ ուր է գնացել։ Ոչ մի տեղեկություն չունենք։ Ոստիկանություն ենք դիմել, որ նորություն լինի, ասեն, այն է ոչ մի բան չկա։ Լավ, դա Մխիթարի անհանգստացնելու պատճառն էր, ճիշտ է։ Մխիթարը գալիս էր նաև ձեր հայրական տուն և ես հայրական տունն էի, ինձ համար հանգիստ ապրում էի մայրիկիս հետ, որպես իմ մայրս ծերա, մինչև իմ եղբայրը իր կնոջ հետ վերադառնա մայրիկիս մոտ։ Որ եղբայրս ինձ ասեց, որ քո պատճառով է, ամուսինս էլ Մխիթարը գալիս էր անթատ պատուհանները փշրում էր, տունը ջարդում փշրում, մայրիկիս ջղայնացնում էր, եղբայրս նորից այս ու այն կողմից լսելով ասեց, «Հայրիկիս գլուխը կերար, մայրիկիս գլուխն էլ ես ուզում ուտես»։ Դա մեղադրանքները ձեզ էր ձեր հասցեին էր հնչում։ Լավ, եկաք Երևան հետ ամենից հետո և հանդիպեցի ձեր երկրորդ տղամարդուն։ Եկա, որ աշխատեմ, որ երեխաների սպահեմ։ Պատահական հանդիպեցի մի տղամարդու, իրոք կրկին պատահական, ինչպես առաջին դեպքում էր Մխիթարի։ Պատահական հանդիպեցինք, ամուսնացանք, շատ գոհ ու շնորհակալ եմ, որպես իրան երեխաներ սիրում ու հարգում է, պահում է, որպես իրան։ Ծնվեց Արմենի հետ ձեր կյանքի ընթացքում Մխիթարը անհանգստացնում էր ձեզ, կապի մեջ էիք, նա ի վերջո երեխաներին տեսնում էր թե ոչ։ Զանգում էր, որ դու անբարոյական ես։ Ես երեխաներին կխլեմ, ասում եմ, ես այդպես բաներ չեմ անում, եթե ես անեմ, կամ ուսնանամ, ոչ թե այլ քայլերի կդիմեմ։ Իսկ ամուսնությունը օրինական է։ Ամուսնացել ենք Զաքսով, իրար հետ չենք, բայց հայրություն ճանաչել եմ երեխաներին։ Երկուսին էլ։ Երկուսին էլ։ Իսկ ինչու Զաքս չեք գնացել, դա դուք չեք ուզել։ Որտեղ ինքը իր նախկին կնոջ հետ Զաքսով է եղել, դրա համար։ Դուք դա էլ գիտեիք։ Էդի հետո ենք իմացել, չենք իմացել։ Թե ինչ է իմացել Մխիթարը եւ ինչ փաստերով է գալիս կիսաբաց լուսամուտներ, մենք կիմանանք հենց նրանից, մի քանի վարկյանից նա տաղավարում է։ Խոսքերով ապտակներ, երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Եվ այսպես, ճիշտ ժամանակն է լսելու նաեւ հակառակ կողմին, պարոն Մխիթարը,
այստեղ է։ Բարև ձեզ։ Համեցեք, նստեք։ Մխիթար, դուք լսում էիք հեռուստատեսային տաղավարից այն կողմ, թե ինչ էր ձեր նախկին կինը պատմում, ձեր նախկին երկրորդ թվով կինը, ինչ էր պատմում ձեզ հետ ընդհանուր կյանքի ժամանակ։ Լսում էիք։ Հերքում եք, հաստատում եք։ Ոչ բոլորը։ Ինչն եք հերքում, լավ։ Ինչն եմ հերքում։ Ինչն էր սխալ ասում։ Դի երևակայի մի 5-10% ճիշտ բանը կամ չի։ Չէ, օրինակներով խոսենք, օրինակներով 5-10%։ Դե օրինակներով խոսենք։ Իմ ես եկել եմ ըստի գիտես ինչի համար։ Եկել եմ ըստի, որ իմանամ իմ գերեզմանի տեղը, մեկ էլ իմ մահվան պատճեն վեկալ եմ։ Այդ դրա համար եմ եկել։ Ո՞վ է պնդում, որ դուք մահացած եք։ Ըստի շա սաղել համարա կուրսի են, որ այդ գործողությունը գնացել է տենց, կամ իմ երեխը ոնց է առանձից գտնվե գիշերօթիկը։ Եթե ես զանգեմ, եմ ինձ խափում են, ասում են դպրոցը մա։ Ֆակտ ես գիտեմ, որ դպրոցում չի։ Ու հետո ես գալիս եմ Երևան, ու լսում եմ, որ ես մեռած եմ։ Երեխաներին մենք կհասկանանք, եկեք հասկանանք, թե ինչու է հարցը հասել նրան, որ երեխաներն այսօր գիշերօթիկ դպրոցում են։ Ճիշտ է ասում ձեր կինը նախկին այն մասին, որ դուք բարբերաբար խոսքերով ապտակում էիք նրան։ Ում։ Իրեն։ Ձեր նախկին կնոջը։ Այսինքն ծեծը։ Խոսքերով, ինչ ասես, ասում էիք, ասում էիք։ Խոսքերով ճիշտ ասում։ Գանե, ես զարմանում եմ, ոնց որ ես եմ նախկին կինը եղել Մխիթարի։ Ճիշտ ասում, խոսքերով ասել։ Խոսքերով ասելա, բայց ինչ չի հարվածել։ Ձերքով չի հարվածել, բայց խոսքերով ինձ։ Իրա մորնել եմ խոսքերով ասել։ Ինչու։ Ինչու։ Ես զանգում եմ, ասում աղջիկը տուրա։ Ասում է քրոջը տուննա, զանգում եմ քվորս, ես գիտեմ ֆակտ որ դիա։ Քուրս ասում է ստե չի։ Նորից եմ զանգում, ասեմ, ուր աղջիկըդ։ Ինձի խափը մա։ Ոեն բանը, որ դեմ ու դիմաց։ Կային եմ ես քեզ խափեմ, քեզ դուր կգա։ Լավ, չեմ ուզում, որ դուք ինձ խափեք, բա որտեղ է եղել այդ ընթացքում, որ ձեզ խափում էին ձեր քրոջ տանն է։ Էդի ինքը, էդի ինձ հետաքրքիր էլ չի, որ դիա, լե ոչ էլ ինքը ուզում է։ Մեզ է հետաքրքիր։ Ձեզ է հետաքրքիր։ Շատ է հետաքրքիր։ Ուրեմն իրանից իմացեք, որ դիա։ Որտեղ եք եղել, գանե։ Ես իրա քրոջ տանն եմ եղել, խնդրել եմ, որ ասի, որ այստեղ չեմ։ Իսկ ինչն ա եղել պատճառը, որը խնդրել էր։ Որովհետև կոպտում էր, քրֆում էր անընդհատ, չէր ուզում, որ շփվեմ իր հարազատների հետ։ Գանե, լավ, ինչի է Մխիթարը այս դեպքում պնդում, որ դուք եղել եք այլ տղամարդու գրկում։ Ես այլ տղամարդու գրկում չեմ եղել։ Ես իրան խոստացել եմ բազմիցս երթվել իր մահացած եղբոր գերեզմանով, որ ես չեմ դավաճանում իրեն, բայց ինքը բաց չի հավատացել։ Ինքը լսել է միշտ այս երթուների չհավատալու պատճառը ձեր, եւ անընդհատ ինչու էիք պնդում, որ գանեն սերական եւ մնացած կապերի մեջ է եղել հենց ձեր եղբոր սեփական հետ։ Այդ իրան հարցրու է, ինքն այնպես ասե։ Ձեզ եմ հարցնում։ Ինձ նման հարցեր մի տա։ Բա ոնց, որ ինչ տեսակ հարցեր տան, որ ձեր սրտով լինի։ Իմ սրտով լինի։ Հա։ Ինձ այն հարցը տու, որ ասենք խոսքի ուր ասե փաստաբան մարդ կա։ Ստեղ շատ մասնագետներ կան։ Դե մնա փաստաբանի ցույց տու, որ տենամ։ Փաստաբանները կուրսի կլեն իմ կյանքիցը ու իմ առազներիցը։ Ահա։ Եթե հերթականությամբ մենք հասկանանք, թե որը որից հետո էր, փաստաբանները հնարավորություն կունենան վերելուծելու քո ասացները, համադրելով նախկին կնոջդ ասացներին։ Լավ, քո այդ համամիտ եմ։ Ահա։ Մի խոսանք սենց։ Մարդիկ էտիստը երևի սաղն է կուրսի կլնեն։ Աստիստաները ծախմեն փողերը ղրգում գաղութ։ Իսկ ես գաղութից բանկերով փող եմ ղրգել իրանց։ Ոչ, ընդամենը մի անգամ է սուղարկել 200,000 կամ փող կա, գնա վեկալ։ Այդ փողը չի եղել, ուրիշի փողը։ Այսօր որը ես գալիս եմ ստեղ։ Քիչ առաջ մենք լսում էինք, որ դու ասում ես, բաները իր պարտկանում, բոլորդ եք հիշում, չէ՞։ Այո, ես ուղարկելու համար գաղութ։ Ուրիշից գնացել եմ վերցրել, ասեցի, որ ինքն ուղարկել է, ասել գնացեք, այսինչ մարդուց վերցրեք, այն ինչ մարդուց վերցրեք, բայց այդ ուրիշի քրտինքա է եղել, ոչ թե իրեն։ Մի կաշ կոնկրետ մի բան ասեմ, որ սաղին էլ ասի։ Ինչի ասել, ես իրեն հետևից եմ գնացել։ Ինքը զանգել է ինձ, ասեմ, մեր գեղիցը սենց մի հատ երեք հակա չեն թոշակավորի։ Լավ, հիմա կասես ինձ քո համար, որն է քո կնոջդ բաժանության պատճառը։ Եթե ամեն ինչ այդքան հարթ է եղել, ամեն ինչ երջանիկ է եղել։ Կողի նստած մերը։ Այ քողի էդ մերն է հասու։ Ինչ ձեր եղբայրը։ Կողքին նստած էս Զարամյալ տիկինը ինչ է արել, որ մեղավոր է։ Ինչ արել? Ինչ արել ասա ինքնա։ Ինչ է արել։
Դու կարծես հրեա ալնեք, ինձ հարցով հարցի եք պատասխանում։ Հարցին պատասխանեք։ Հարցին պատասխանով պատասխանեք։ Խափել է հերիք չեք ես։ Ինչ է արել։ Ինձ հարց տվիր, չէ՞ քեզ ասի, չէ՞ մի քանի անգամ որ խափել է։ Ինչով է խափել, ի՞նչ աշակում խափել է։ Ինչ անշանակում խափելը։ Ես ասել եմ, որ խոսքի աղջիկդ այսինչ մարդ ու տուն չգնա, կամ ես տունը չլնեմ, ստե տղամարդ չմտնի։ Բայց մեր տուն ի՞նչ տղամարդ պետք է մտներ։ Քո ուղարկած տղամարդիկ էին գալիս։ Ես գալիս եմ տուն, տունը չի, աղջիկդ ուրա, չգիտեմ։ Ասեմ, կարող ես ի՞նչ մարդ ու տունն ասեմ, չգիտեմ։ Բայց գիտի, ինքն էլ անդից է եկե։ Բուկվալն 5 րոպե վա տարբերությամբ ես հետ եմ գնում։ Ու գնում տենը մնդեյա։ Պարոն Մխիթար, ներողություն, ինձ թվում է, որ իսկապես աղջիկը վախենալու պատճառներ պիտի որ ունենար, որովհետև ես ինքս եմ արդեն ձեզնից վախենում։ Ինչի համար ես ինձ վախենում, որ գազանի նման եմ։ Ինձ մոտ տպավորություն է, որ շատ բաներ երևակայական ձեզ մոտ էսպիսի երևակայական բնույթ է կրում եւ երևակայական բնույթ կրում եմ, գիտես ինչի համար եմ կրում։ Որովհետև դուք ասում եք կողքի նստած կինն է մեղավոր։ Դուք կողքի նստած կնոջ հետ եք ամուսնացել, որ բաժանվում եք եւ բերում եք, ես չեմ ասում։ Ես քեզ ասեմ։ Դուք ամուսնացել եք Գայանեի հետ։ Կողքի նստած կնոջ հետ չեմ ամուսնացել։ Ձեր ձոքանչը նախ։ Բայց կողքի նստած կինը որ չէլ է, իմի երեխան գիշերօթիկըm չէր լինի։ Լավ հայրեիք, լինեիք ձեր կնոջ, ձեր երեխաների կողքի։ Ես գիշերօթիկ եմ տվել ամենօրեթում բերում եմ։ Ամեն օր գնում ա գալիս է, ֆոնետում ա բերում ա դոպանես, պահակ։ Ամեն օր գնում ա գալիս, ես փողոցից կտրելուս։ Իսկ պետք է ես կուրսի չլնեմ, որ քի պետք է գամ Երևանից կուրս տամ, որ ես գերազման ունեմ։ Բոլոր օրինավոր, դա դրապատասխանը ո՞նց իսկ կտա։ Իշերոթիկ պատասխանը ես որքան չեմ իրենց երեխաների դաստիարակության հարցում, լինում են իրենց երեխաների կողքին։ Ինչ ես ուզում դառնալ։ Դուք հարգելիս չեք եղել ձեր երեխայի կողքին։ Եվ դեռ ներկայացնում եք ձեր պահանջները։ Եվ մեղադրում եք այս ձեր կնոջը։ Դուք դրա բարոյական իրավունքը արդյոք ունեք։ Ես իհարկե չեմ ուզում այսպես միանշանակ ասել, որ իրենք ճիշտ են ամեն ինչում։ Մխիթար, եթե այդ իրավունքները պատրաստում եք ձեր միայն ուղեղում պահեք, եթե դուք այդքան հիմնավոր փաստեր ունեք, ուրեմն ներկայացնեք, հասկանանք ինչով է մեղավոր այս կինը։ Ես ստե ներկայացնելու ոչ մի բան չունեմ, որտեղ որ պետք է ես ընդ եք ներկայացնեմ։ Որտեղ է որ պետք որ պիտի ներկայացնեք, եթե ձեր երեխաներին չգիտեիք նույնիսկ գիշերօթիկում են եւ այսօր զարմացած եք, եկել եք ասում եք, բա ինձ ինչի չեն զգուշացրել, իսկով պիտի զգուշացրեն։ Ես եկել եմ իմանամ հլա գերեզմանը որտեղ է։ Ո՞վ պիտի զգուշացնի։ Ուզում ես իմանաս ես խեմ եկե։ Ես հարց եմ տալիս ձեզ, ո՞վ պիտի ձեզ զգուշացնել, որ երեխաները գիշերօթիկում են։ Ո՞վ պիտի զգուշացներ։ Ահա։ Այդ գիշերօթիկի տնորեն ինքանի հատ գլուխ ունի ուսերին։ 1։ 1։ Այո։ Ես առաջարկում եմ լսել գիշերօթիկի տնորենին, ես ենթադրում եմ նա մի գլուխ ունի եւ բավականին կարքիր գլուխ ունի, լսեք։ Երեխան ու շատ նորմալ ընդունել ենք, ինքը շփական երեխա է, մի քիչ աբան ավելի իր տարիքին, ասենք ինքը 7 թե 8 տարեկան է, չէ՞։ Մի քիչ ավելի մեծերի հետ է խաղում, շփվում, հետո ինքը չեր ուզում գալ դպրոցան, թա դրսում լիներ։ Ուզներ որ դուրս մնար, մենք իրան սպիտելով համոզելով տատիկը եկավ, ասես տատիկը զրուցեցինք։ Չտենց բերեցին, հիմա ինքը շատ լավ հաճախում է, նորմալ ինքը իրան շատ լավ ազգում։ Իսկ երեխան ո՞նց է ընդունվել ձեզ մոտ, այսինքն ինքը գրանցված է այդտեղ, թե ուղղակի դուք միջնորդել եք ինչ որ կերպ։ Գրանցված է, ո՞նց կլինի, առանց գրանցումի ո՞նց կմիջնորդեն։ Այսինքն ծնողի համաձայնությամբ։ Իհարկե, իհարկե, հա, անպայման ծնողի համաձայնությամբ, ծնողն ա եկել, հետո տատիկն ա գալիս տանը բերում։ Իսկ հայրը համաձայնություն տվել ա։ Չգիտեմ, այդ տեղյակ չեմ, բայց ինքը հայր չունի, ընդհանրապես որ մասին խոս չի եղել։ Ես գիտեմ, որ մի անգամ տատիկը ասեց, որ նույնիսկ մայրը ամուսնացել ա, բայց իրա հայրը չի, ինքով ամուսինն ա այդ աղջիկը, մարդիկի հայրը չի։ Սա, ինչպես հասկանում եք, մանկատան փող տնորենի խոսքներ, ես առաջարկում եմ նայել էկրանին եւս մեկ ինֆորմացիա, ուշադիր լսեք։ Ու իրանք անապահով ընտանիք են, դե գիշերոթի դպրոցա մեզ մոտ, ահա, գիշերումա, շատ ագրեսիվ երեխա է, ագրեսիվություն շատ կա մոտը, բայց ասենք ընդհանուր շատ չի, դա ասենք երեխաների հետ շփումից զգացվում է, էլի իր ագրեսիվությունը, կոպիտությունը, արարքները զգացվում է, ընկրվարարություն կա մեջը, լավ է, սովորում է, լավ է, շատ լավ չի, բայց լավ է, միջին չափով սովորում է։
Հորը երբևէ չեք տեսել։ Հորը չէ, հորը չեմ տեսել, բայց ինքը պատմում էր ինչ որ հայրը բռնված է, նստած է, հետո պատմում էր մահացած է, այտենց ընդհանուր տեղյակ չեմ։ Հորը չեմ տեսել, միշտ մայրն է գալիս, տատիկն է գալիս, տատիկն էլ շատ ծեր է։ Իսկ երեխան առհասարակ կարոտում է ծնողին, որովհետև գիտեմ որ հա կարոտում է, ասենք ընթացքում լաց է լինում, նեղվում է, զանգում ենք, խոսում է մայրիկի հետ։ Ահա այսպես, եվս մեկ փոքրիկ դադար, որից հետո մենք վերադառնում ենք տաղավար, ինչ պատասխաններ է հնչելու այս ամենին, հեռու չգնաք։ Խոսքով ապտակներ կիսաբաց լուսամուտներից նա, շնորհակալություն, որ մեզ հետ եք դուք դիտում եք երկրի գլխավոր թոքշոուն, մենք վերադառնում ենք։ Գանե Ղուկասյանի և Մխիթար Խաչատրյանի ամուսնությունը որքան պատահական ստացվեց, այդքան պատահական էլ ավարտվեց։ Իսկ սկզբան է դատապարտված փեսային դեմ լինելով Գայաների հայրը չցանկացավ աղջկան կնության տալ Մխիթարին։ Մեծ սերը հաղթանակ տարավ, բայց ոչ բարոյական։ Ամուսնությունից կարճ ժամանակ անց Գայանեն Մխիթարի վարտիկի գրպանում սիրային նամակ գտավ ու հենց այստեղ սկսվեց միմյանց հանդեպ անվստահությունն ու խոսքերով ապտակները։ Շեքսպիրյան ոգին, որտեգրած այս պատմության հերոսների միջև ավելի ժամանակակից միջոցներով կապը դեռևս պահպանվում է, բայց այն դրական ազդեցություն չի թողնում նրանց սեփական երեխաներից և ոչ մեկի վրա։ Այն, ինչ չկարողացան ասել միմյանց ամուսնական տարիների ընթացքում, փորձում են պարզաբանել այսօր երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում։ Խոսքով ապտակներ, կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես Մխիթար, դուք ինքներդ ժամանակ հետո ինչ եք ասելու ձեր երեխաներին, որոնք հայտնվել են գիշերօթիկ դպրոցում, որ պապային տեղյակ չէին պահել, որ տարել են։ Իրանք իմանալու են շուտ թե ուշ։ Շուտ թե ուշ, բայց այնուամենայնիվ մեծանալով, իսկ քո ասած հարցին իմ ես պատասխան եմ, դու շատ իր լսի։ Նախ իմ կինը չի իմացել, որ ես իրանք հետ ինկերու հետ կապ ունեմ։ Իրան գնում են մի այլ տեղ, ընկերուին զանգում է, ինձ ասում ենք ստե ենք, ես զանգում եմ իրան, ինքը ասում է ես ստե եմ։ Ուր է գնում։ Էդի արդեն իրան հարցը թող ինքը պատասխանի, էդ ինձ պետք չի, որ դու ինձ հարց տաս։ Հետ ընկերուհին ինչ պետք է ասի։ Դուք ձեր ընկերուհու հետ եք գնում ինչ որ մի ժամանցի վայր, որտեղ տեսնում եք ձեր նախկին կնոջը։ Չէ, իմ ընկերուհին ազան, իրան ընկերուհին ինձ զանգում, ասում ստե ենք մենք։ Մխիթար, նստեք։ Ո՞տեղ են իրան մերն էլա կուրսին։ Նստեք։ Ո՞րն եմ զանգում ասում, ուր աղջիկը տենց խափում է։ Չիք է թա ուրիշ հետ մարդ։ Այդ ուր եք գնում, գանե, ուր եք գնում, որ այդքան զայրացնում է ձեր նախկին ամուսնուն։ Ես ոչ մի տեղ չէի գնում։ Բա ինչն է, ինչի է այսօր։ Եթե ինքը ինձ չի հավատում, թող չհավատա։ Իրեն գործնա։ Չի հավատում դե։ Իրեն գործնա։ Մխիթար, ինչքան ժամանակ է, որ ամուսնա լուծված է։ Քաղաքացիական ձեր ամուսնությունը լուծվել է արդեն։ 2 տարի։ Երկու տարի դուք ձեր երեխաները էլ շփվել եք այդ երկու տարվա ընթացքում։ Ահա, ես չեմ իմացել, ես միամիս առաջ զանգել եմ իրան ասել երեխեքին բեր տենամ։ Բերել ասում ցի Դավիթ, բայց ես չեմ իմացել, որ ես մեռած եմ երեխեն էլ դիշերոթիկա։ Դա երբ ա եղել, բայց քեզ որ ասել, որ դու մեռած ես։ Լավ, եթե խոսում ենք մենք այդ քաղաքացիական ամուսնությունից, Մխիթար, ինչու էիք դուք կիսաբաց լուսամուտներ խմբագրակազմին պնդում, որ գանեն ժամանակ առաջ ձեզ հետ զրույց է ունեցել այն մասին, որ եկ ձերբազատվենք մայրիկից եւ միանակ դու ու գանեն։ Դուք պնդում էիք, որ նման բան է եղել։ Ինձ ասել է։ Երբ է ասել։ Երբ ասել։ Բուկվալն երկու ամիս առաջ, երբ որ ես եկել եմ ստեղ։ Ասես կգազ մեր այդ մնաց, ասես խի դու չգիտես, որ ես չեմ կարամ։ Բա Արմենը երկրորդ ամուսինը գանեի։ Արմենն էլ ստիպված պետի մոր հետ մնար։ Ահա, քեզ հետ է չի մնա։ Ինչ ընդհանուր հանրակացան այն վիճակա։ Խելոք մնա։ Բա ո՞նց պիտի այդպես էլ, գանե, դուք հիմա ժխտելու եք, են ինչ-որ նախկին ամուսինն է ասում։ Ոչ, ինքն ասում էր երեխաներին տենամ, երեխաներին տենամ, միշտ անբարոյական բառեր էր ասում, զանգահարեց, ասեց ես Ռուսաստան եմ գնում, գալիս եք տանեմ, ասի դու չգիտես, որ ես չեմ գա, գամ մեկ էլ ընդ է թողես ինձ, ասեց խի տանելու եմ, որ թողեմ, ասի չգիտեմ, ասի ես քո հետ չեմ գա, ասի որ ասենք թե մայրիկից ես բողոքում, որ մայրիկը տունս քանդեց, որ մայրիկին ուղարկեմ տուն, կգաս մեր հետ ապրելու։ Ասեց, չգիտես, որ ես քո հետ չեմ ապրի։ Բայց եթե դուք տղամարդ ունեիք, որից արդեն երեխա էիք սպասում։ Ամուսնացած է, ես իր հարցին էի պատասխանում, որ ասեց,
մայրիկ տատունը քանդում, մայրիկը ինքը նախ։ Լավ, Գանեի երրորդ երեխայի հետ կապված հետաքրքիր ինֆորմացիա է հնչում ձեր շուրթերից։ Գանեն ինչ է զանգում երեխայի հետ կապված ձեզ հետ կիսվում Մխիթար։ Որտեւ Գանեն գիտի որ ասենք ես չգիտեմ այդ ոչիլովա ես եկել եմ որ դրան հետ տենամ։ Ահա։ Ոչիլում նկատի ունեք պարոն Արմենին։ Արմենին։ Պարոն Արմենը ով է, այդ ինձ հետաքրքիր չի։ Խիա ոչիլ քո երեխեքին ոչ խփում է, ոչ հարվածում է։ Այն կարողա գիտի իրան, չգիտեմ թե իր ավտոն, չգիտեմ թե ամառները, չգիտեմ։ Ավտոն գիտես, չգիտես, ինքը քո երեխեքին ոչ ձեռը բարձացնում, ոչ թթու խոսք ասում։ Եթե մնացի մի հատ է ձեռ բարձացնի կամ էլ ասի։ Եթե ինքը իրավունք ունի պահելու, ոնց որ դու այդպես մեկի հետ ամուսնանաս, դու երեխու վրա չխոսաս։ Իսկ ձեր երկրորդ ամուսինը ձեր օրինական ամուսինն է։ Հա, օրինական մենք ամուսնացել ենք։ Զաքսով օրինական։ Ուրեմն օրինական ամուսինն է, չի՞։ Այսա շուտով իրավունքներ այդ կամ չունի այդ երեխաների նկատմամբ, ոնց որ քեզ։ Ինքը ոչ ձեր կապացած է իրավունքներ ունենա իմ հետ։ Երբ մեր տղուն կանչեք խոսացի։ Ապրել եք ձեր ասուսմը։ Խնդրում եմ երեխաների ներդական անգամ գործիկ մի դարձրեք, այստեղ ձեր ճշմարտություններն ապացուցելու համար։ Երեխաների ոչ մեկ չի մտնելու տաղավար, ոչ մի բան չի ասելու։ Բռնություն եղել է ձեր առաջի քաղաքացական ամուսնու կողմից երեխաներին։ Քանի որ դուք ասացիք այդ երկրորդ ձեր քաղաքացական ամուսինը ձեր չի բարձացնում եւ այլն, ինձ թվում է ինքը որ ջղայնացել է, խփել է։ Այո, ասել եմ Մխիթար, ինչու ես խփում։ Լավ եմ անում, ինչ նկատի ունեք, դες լավ։ Որ երես չտա, դու երես ես տալի։ Խփել է։ Խփել է։ Ահա։ Եղավ։ Ահա։ Երեխան ագրեսիվ էր, քիչ առաջ մինչև դաթարը մենք լսում էինք դայակի։ Ինքը շատ ներվային երեխա։ Ինչի՞։ Որովհետև Մխիթարը խփելա, ինքը թող ձերքը սրտին դնի, երեխան ասեց, ոնց որ դու ես ինձ խփում սենց անում, նույնն էլ մեծանամ ես եմ քեզ անելու։ Ասեց։ Այդ երբ է, քանի տարեկանում է ասել երեխան։ Այդ միամիս առաջ է։ 7 տարեկան։ Ձեզ է ասել Մխիթար։ Եղել է նման բան, չեք երկելու։ Չհարցրեցիք ինչի՞։ Ինչի՞։ Հա։ Ես իրան մի անգամ խփել եմ դրա համար։ Ես մի անգամ է եղել ընդամենը։ Ու ես բավարշե ինձ անձելածներ ինչ եմ արցնում, ինչի պետք է խփես, ինչի չպետք է խփես։ Եթե գիտեմ, որ իմն են։ Չէ, դա թե չէ։ Է, նշանակում է իմ ծնողներն էլ, ես էլ իրանցից դուրս եկա, ասեմ, պետք է քացի տակ գցեին ինձ։ Ով։ Իմ ծնողները։ Չէ, ես այդ աստիճանին թույլ չեմ տա։ Ահա, բայց եթե երեխայի հոգեբանության վրա ազդած է եւ նա պատրաստվում է մեծանալ ու նույնը կրկնել ձեզ հետ, նշանակում է դա պավորված է, չէ՞, ձեր ծեծը նրա։ Նրա մոտ։ Դե ուրեմն տպավորողը թող մտածի համ իրա մասին, համ էլ երեխու մասին։ Սկզբնական շրջանում ամուսնացած եւ բաժանված եք եղել։ Հետո ամուսնացել եք Գանեի հետ։ Երբ դուք դատապարտվել եք, այդ ընթացքում զրկել եք բարեկամների հետ շփվելը, զրկել եք եղբոր շփումը, քրոջ շփումը, դուք ընդհանրապես որպես մարդ ձեր կարգավիճակը ո՞նց էիք պատկերացնում մենակ կինը երկու երեխաների հետ։ Ես իրան զրկել եմ իր ասածների հիման վրա, թող ինքնասի խիա։ Բայց արդեն դուք շատ բաներից եք զրկել, չէ՞, ակյանքի, օրինակ որ եթե մարդուն բարեկամը չգա, մեկը չեմ մտնի, անգամ դուք չեք ցանկացել, որ մոր հետ շփվի, չէ՞։ Հա։ Կղզիացել եք մարդուն, նա ոնց պիտի այդ երեխաներին պահեր, մեծացներ կամ առանց գումարներ վաստակելու կամ առանց օգնության, այսպես ոնց կարող եք դուք պատկերացնել ձեր վերաբերմունքը։ Գումար վաստակելու։ Դա ինքը պիտի ապրի, չէ՞, երեխաներին, ձեր երեխային ոնց պիտի պահեր, եթե քո քույրը չօգնի։ Դե երեխին ես եմ պահել, ոչ ինքնա պահի, ոչ իրա մերնա պահել։ Մայրիկի թոշակ չի եղել։ Դե ես հասկացա ինչքան եք կարողացել։ Թոշակ կարողամ 2 կոպեկ վրիցս եկալ ասեն, բայց ուղարկած փողերն ու այն մնացած կողի տված փողերը։ Էդ ինչքան ես ուղարկել։ Դե քո քո տված ուղարկած ուղարկած մենակ բանկում եմ վրետ ուղարկել։ Էդի ուղարկել, ես բա կողքիններն են էդի օգնել, էդի քո փողերը չի։ Ո՞վ է ձեր եղածին, որ ասի որ։ Էդի քո հետևից եմ եկել, էդի իմ վրա չի ծախսում։ Զանգի ասի թոշակավորեցին։ Քո մոտ նա եկել։ Փողերը վեկավար, բայց ինձ էդ թոշակավոր։ Անընդհատ բանդիկ։ Իսկ 200,000-ով քանի տարվա համար եք էդ փող ուղարկել, որ այդ ընտանիքը ապրի։ Անընդհատ գնացել եք։ Սենզերի կրկուն են որ։ Իրան առանձին ծով էլ տեսելա։ Իմ երեխու ձեռը 10,000-ան սպագած փող չի դել։ Ավելի մատ եք ձեզ համար, այդ կռուգի մարդիկ որ հարգելով ձեր երեխային փող են տվել դուք։ Հա, ես զանգել եմ իմ շրջապատին, իրան զանգի ասի, ես իշտեղ եսքան փող կա, գնա վեկա լարի։ Եթե իմ երեխեքին չէին պայել ու տանելու են գցեն գիշերօթիկները, ավելի լավ այն զանգեին ասեին, արի երեխուտ տար։ Ոչ, ես իմ երեխուն կպահեմ ոչ մահ գերեզման։
Երեխան պահածը տենը մեմ էլ երեխան ուրա։ Պահում եմ։ Քիչ էր ասում որ գիշերոտ կես տվե։ Պահում եմ, կարող ասվածը։ Ես դից հետո պայելը կտեմ։ Հանգատուն է մեծացել, չէ մեծացել։ Հա, բայց դուք էլ տարօրինակ բան եք ասում, սոված ծարավ են երեխային մեծացնում։ Եթե կուշտու ծարավ չի, երեխան մեծանում, հա։ Գիշերո ճանապարհների առօրյայից կտրվի, խուժանությունից, գողությունից, ամենից կտրվի։ Խուժանություն չի, եթե հայ, եթե ձեր երեխայի մոտ հոգեբանականային վիճակ է, որ հայ հորը ասում է մեծանա, խփելու եմ քեզ, նենց ոնց որ դու ես ինձ խփել։ Դուք ձեր պապային նույնն է ասում եք։ Ոչ։ Ոչ, ես իրավունք չունեի, որ իմ ծնողին ասեի։ Իրավունք ձեր երեխան էլ չունի, բայց իր ծնողին ասում է։ Իրավունք չունի, ես ասում եմ։ Ինքը որ իր հայրիկին պատասխանատալի, ես չեմ թողում։ Դու սովորցրած չի։ Չէ, երեխային ուրեմն դուք ապտակել եք, նա շատ վիրավորվել է, դուք ուրեմն հենց այնպես եք ապտակել, այո։ Ես իմ հերը ինձ չի պահել, մի օր էլ չի պահել, բայց ես Քո հոր ժամանակաշրջանը ուրիշ էր, այսինքն երեխաների զգացողությունը ու պահանջները ուրիշ են։ Մտածելով չի շտապում։ Քո մտածելակերպը առաջ հետ ես եմ։ Եվս մեկ փոքի դատար միջկրքերը հանդարտվում են Կիսաբաց լուսամուտների տաղավարում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, երկրի գլխավոր թոքշոուն վերադառնում է, դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները։ Մխիթար, դուք պատրաստ եք, եթե երեխաները գիշերօթիկից դուրս են գալիս, անցնում են ձեր խնամակալությանը, պատրաստ եք դրանցով զբաղվել։ Պատրաստ եմ, բայց ոչ առանց իրանց, մենակ երեխեքին։ Ահա։ Լավ, որտեղ եք դուք ապրում, ինչ պայմաններ է ձեզ մոտ։ Ես ամստեղ եմ ապրում, համգյուղն եմ ապրում։ Ահա։ Երկապահին ապրում եմ Զոնի։ Ում հետ։ Մենակ։ Մենակ, մենակ, եւ դուք էլ պատրաստում եք երեխաներին խնամել։ Չունեք կողակից նոր ընկերուհի, որը ձեզ էլ կարող է շատ բան ունենամ, այդ իշ կապունի, թե ես կային եմ ասեմ, ես ընկերուհի ունեմ, թե ընկեր ունեմ։ Երեխաներին ձեզ հանձնելու է պետությունը, որոշակի չափանիշներ հաշվի առնելով այդպես։ Այդ պետությունը կորոշի, հեսա որ ես հասնեմ ռայոն, այդ պետությունը կորոշի երեխաներին ում կհանձնի։ Դուք ուզում եք երեխաներին։ Իսկ այն SMS-ների մասին, որ իրանք ասել են, որ ես իրանք գրել եմ։ Ահա։ Ես գրել եմ ասա, եթե հանկարծ իմ երեխեքի մեջ խորտուբորդ գցեք, ինձ ի՞նչ չնեղանաք։ Երեխեքի մեջ ոչ խորտուբորդ կա, ոչ իմ բան։ Ոչ չկա։ Ոչ իմ բանը չկա։ Թող տղատ կանգնի, ես մեջ չեմ բերում երեխաներին, թող տղատ կանգնի, ասի, որ ջգողություն կա թե չէ։ Առաջին ինչ ուտելիքի։ Ջգողությունը խորտուբորդ հետ ի՞նչ կապ ունի։ Ոչ, ջգողություն չկա։ Լավ, գանը դու ի՞նչ ես պահանջում քո նախին։ Հետո որ այսքանը որ սարկում էին, դու ոչ մի պահանջ չունես։ Ոչ մի պահանջ չունես։ Քեզ համար նորմալ է, որ քո երեխաները մեծանում են գիշերօթիկում։ Ոչ, ես այս տարի կհանեմ նորմալ դպրոց կուղարկեմ։ Ուղղակի ես վարձով եմ մնում, չեմ կարողանում, ի վիճակի չեմ, որ վարձով ամուսինը երկրորդ քաղաքացիական ամուսինը։ Այն չի ցանկացել, որ ես գիշերօթիկ տամ։ Չէ, դա չեմ ասում, չի աշխատում։ Աշխատում է։ Ինչի՞ ես երեխաներին հանձնում։ Իր երեխին քիչի տարեկան գիշերօթիկ տվել։ Ինչը։ Իր երեխին է տաներ գիշերօթիկ։ Իր երեխին 18 տարեկան տանի գիշերօթիկ տա։ Երկու տարի։ Էս։ Էդի այն ոչ մեկին էլ չի ցանկացել որ տա։ Ես որ վարձով եմ ման։ Բայց դուք հիմա ինչի եք մեղադրում ձեր կնոջը։ Ես որ վարձով եմ ման, դրա համար էլ տվել եմ, որպեսզի ես այստեղ այնտեղ եմ տեղափոխվում։ Ես պատասխանատվությունները կատարել, ինչի եք սպասում, ինչ որ փորձում եք ձեր կնոջը։ Պատասխանատվության մասին ես խոսում կարամ ես։ Դուք հայր եք, դուք ինքներդ պիտի շատ լավ իմանաք ձեր հայրական պարտականությունների մասին։ Եթե ես զանգեմ, ասեմ, հեռախոս տուր երեխուն։ Ինչի՞ եք զանգում, գնացեք երեխաներին տեսեք, եթե ինչ-որ մեկը ձեզ կբռնանա ձեր իրավունքները ձեր երեխաների նկատմամբ իրականացնելու համար։ Ոչ մեկ ոչ կարա բռնի, ոչ էլ կարա ասի։ Դե շատ ավելի լավ, դուք ինքներդ եք ասում, որ ձեզ ոչ ոք չի կարող բռնանալ։ Ինչի՞ դուք ձեր երեխաների խնամքով չեք զբաղվում, այլ ձեր կնոջն եք մեղադրում։ Այսինքն ես գնամ ու մոտը զբաղվեմ։ Գնամ միացելին անեն մոզ ու գլխին տամ խփեմ մեկ էլ։ Չէ, ինչի՞ դիշերով երեխաներին ոչնեիք, փորձեք երեխաներին ինչ որ ձևով։ Ինչ փորձեմ երեխաներին։ Ում մոտ փորձեմ։ Ինչպես։ Ում մոտ փորձեմ։ Կարեք ձեր տուն երեխաներին։ Կարող եք տանել ձեր տուն, մի քանի օր ձեր երեխաները կարող են մնալ ձեզ մոտ։ Հիմա դուք մեղադրում եք, ինչի են գտնվում գիշերօթիկում։ Դուք հավասար իրավունքներ ունեք, երկուսը էլ պարտավոր եք այդ երեխաների մանկությունը ապահովելու համար։ Հիմա դուք փորձում եք մեկը մյուսին մեղադրել, բայց մեջտեղում երեխաներն են տուժում։ Ես իրան էլ չեմ մեղադրում։ Հա, հիմա էլ ասեմ, որ սաղել իմանան։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ դուք չեք փորձում վերականգնել ձեր երեխաների հետ։ Ես ուզում եմ զմալի են, իվսյո տակի իմ երեխեքի մերն ավա։ Դրա համար ես իրան չեմ մեղադրում։ Դե շատ ավելի լավ, հիմա ուզում արած լինի։ Իսկ հիմա ի՞նչն է ձեր խնդիրը։ Ես եմ խաշվում իանի։
Ես իմ երեխեքին տերեմ, բայց իմ երեխեքը չպետք է գիշերօթիկ մնան։ Կներեք ինձ, ես իրավունք չունեմ ձեզ ասելու, բայց միայն բարերով չի, որ դուք հիմա ասում եք ես իմ երեխաներին տերեմ, բայց ձեր երեխաներին դուք պետքա ձեր գործողություններով այդ ապահովեք հայր ունենալու զգացողությունը։ Դուք ունեք տղա, դուք չեք մտածում, որ ձեր տղան վաղը չեմ իսօր տղամարդա դառնալու, դու պետքա օրինակ ծառայեք ձեր երեխայի համար։ Հենց հիմա ձեր տղան ընդամենը գոռում ու բղավում է մեզ մոտ խմբագրությունում, որ ձեզ մոտ նայելով եթերը, չի պատրաստվում ձեզ մոտ գալ, նա չի ուզում ուղակի օրեն։ Էդ իրա գործն է։ Շատ ներեց է, դուք գիտեիք, դա ձեր գործն է, ուզում եք երեխաները ձեզ հետ լինեն, նրանց հայրություն անեն։ Գոնե երկու շոկոլադ բերել եք ձեր երեխաներին, ինձ այնքան հետաքրքիր է այդ հարցը, դուք գիտեք, որ այսօր դուք պիտի տեսնեիք ձեր երեխաներին։ Խնդրում եմ պատասխանել։ Այո կամ ոչ։ Իշխի պետի ջեբերս կոնֆետ լսնեի բերեի տա իրանց, հա։ Բայց դա առնա իր լավ այր, հա։ Դու տենց ես մտածում։ Մխիթար, այս կոկորտ եք պատրում, որ դուք մեռացեք ձեր երեխաների համար, դուք եկել եք ձեր գերեզմանի տեղը իմանաք, դուք մեղադրում եք այս կնոջը, որ նա գիշերօթիկում է պահում երեխաներին, չի պահում, գցել է գիշերօթիկ դպրոց, դուք այսօր գալով այստեղ իմանալով հանդերձ, որ դուք ձեր երեխաներին տեսնելու եք, անգամ երկու շոկոլադ չեք բերել ձեր երեխաներին։ Ամոթ չեմ բերել։ Մխիթար, դուք այսօր ինչ հարց տվեցինք, հարցը ձեզ դուր չեկավ, պատասխանը, նույն հարցը մեզ հասցեագրեցիք։ Այսօր դուք հարց եմ տալիս, պայքարում եք երեխաների համար ձեր, ճիշտ է։ Ես պայքարում եմ իմ երեխան ընդդիցելն, ինձ պետք չի, որ իմ երեխան ընդդեմ մնա։ Ուր դուրս գա, ձեր մոտ գնա, թե ուրիշ տեղ գնա։ Թո գնա իր ամոր մոտ։ Մերը չի կարողանում պահել։ Իսկ դուք մի վարքյան։ Չի կարողանում պահել։ Չի կարողանում, հա։ Թողաս էլ, ոչ թե տաներ գցերնդե, ես ուրիշից լսեի, որ երեխես գիշերօթիկում է։ Հիմա արդեն խոսում ենք դրա մասին, որ երեխան գիշերօթիկում է, դուք պատրաստ եք պահել այդ երեխաներին։ Ես կարամ։ Բայց երեխաները չեն ուզում ձեզ տեսնեն։ Չեն ուզում տեսնեն։ Հա, այդ իրենց գործն է, քիչ առաջ պատասխանեցիք ինձ, որ ես ասում եմ ձեզ, ես երեք հատ երեխա էլ մեր մոտ ունեմ, նրանք էլ փոճրվախտ չեն ուզում տեսնել։ Աստված պահի, բոլորը չեն ուզում, հա, պաստորեն ձեզ տեսնել որպես այր։ Չէ, մի երեխեք ինձանից չեն փոխում։ Ահա։ Բայց հիմա ինչի, հիմա ինչի՞ ես ասում։ Ես տեսնում եմ, որ որպես հայր դուք ձեր երկու երեխայի նորից կրկին անգամ ողորմածրել եք եւ անդադ մեղադրանքը գցում եք կնոջ վրա, ես չգիտեմ, այն առաջի կնոջ համար դուք ասելիք ունեք, թե դա մեզ հետաքրքիր չի, բայց մտածում եք, որ պիտի տանջվելով կամ հայտայտելով երեխաներին մեծացնի, վերջում ձեր տղան դառնա պրոֆեսոր, մյուս անգամ ասեք, գիտեք, ես պրոֆեսոր ես ինչի հայրն եմ, այս տղայի հայրը ես եմ, դա ինչ որ բան տալիս է ձեզ։ Ուրախանալու ես ուզում եմ հրավիրել ի վերջո այդ երեխային տաղավար երկու բար, ես խցում եմ նրա ներկայությամբ, ոչ մի քննադատություն չլինի։ Դիմավորում ենք մարտիկին։ Արի ինձ մոտ, արի ինձ մոտ։ Վայ։ Օփ։ Երբ ես վերջին անգամ հայրիկին տեսել։ Երբ մայրիկս բաժանվել էր իրանից։ Չես կարոտել հայրիկին։ Ոչ։ Ինչի՞։ Ոչ, ես ուզում եմ իրան տեսնել, ոչ էլ խոսա։ Դրա համար ես մեջքով նստել հայրիկին։ Չես ուզում տեսնել հայրիկին։ Ոչ։ Չես ուզում կողմը իր նայել նույնիսկ։ Բալիկ ջան, իսկ ո՞րն է պատճառը, որ չես ուզում պապային տեսնես։ Որտեվ գլուխ սխփել է, պատին չեմ ուզում տեսնել, պատճառը։ Ինչի՞ համար է խփել, բալես։ Որ մի հատ տար չէի կարողանում, ես սխալվում էի։ Տարը սխալանելու համար է հարված էլ քեզ։ Դու հիմա կարծում ես, որ դա ամենամեծ վիրավորանքն է, որ հայրիկը կարող է քեզ ասել։ Չէ, էլի շատ աղփել։ Էլի աղփել։ Դու կարող ես իհարկե դուրս գալ, ոբշեմ դուք խոսացեք, ես հելան արտահայտությունը ձեր կողմից է հնչում, եթե դուք մեզ բան չունեք ասելու, ցտեսություն ձեր երեխաներն էին։ Իդեպ ձեր համար է դա ճարապարհը։ Ես ինչ պետք է ասեմ, ես իմ ասելիքն ասեցի բրձա։ Ցտեսություն։ Հաջողություն։ Հաջողություն։ Չու դուք չես ուզում հայրիկի հետ տեսնել։ Ինչի՞ խոսում, ինքն էլ չի սիրում իրան։ Բայց ինքը չի խոսում, դու ինչ գիտես սիրում է թե չէ։ Խոսնա։ Լավ, գիշերօթիկում ինչպես է քեզ մոտ։ Լավ։ Իսկ ինչի՞ ես դու մի քիչ չարք ես պահում, ասում են։ Չէ։ Հա։ Գիտեմ։ Կասես ինչ երազանք ունես դու։ Երազանքը որ մայրիկս մտնում է համակարգի, չու բա։ Լավ, կասես ով է Արմենը։ Արմենը միան մայրիկը միան ամարտու է տերամուսնացել, որ ինքը մեզ ավելի լավ է պահում Իրանից։ Քեզ ո՞նց էր վերաբերվում Արմենը։
Շատ լավ։ Հա։ Ընկերական էր։ Չի խփել երբեք։ Արմենին սիրում ես։ Քեզ համար գիշերօթիկում ո՞նց է։ Լավ։ Բայց այնուամենայնիվ ուզում ես մայրիկի մոտ վերադառնալ։ Չէ, գնամ գամ։ Գնաս գաս։ Բայց գիշերօթիկում ես ուզում մնալ։ Չէ, գնամ գամ, բայց ներել է լավ։ Ընդեղ էլ է լավ, բայց ուզում ես գնաս գաս։ Սա երեխաների խոսքը, որը կարծում եմ ամենաճիշտն էր այս դեպքում։ Ես այսքանով ուզում եմ ավարտել եւ իհարկե հիշեցնել յուրաքանչյուր մարդու ով ծնող է կոչվում։ Բարեկամներ, մեզանից ամեն մեկը պատասխանատու է նրա համար, ում ծնել է եւ իհարկե լույս աշխարհ բերել։ Այսօր այսքան առողջություն երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։